Գրության մեջ բոլորը կլինի, ես ասում եմ, մեր ցանկացած որոշում բխելու է քաղաքացու շահերից ու լինելու է պատճառաբանված։ Համատիրության նախագահ ներկայացնելով ավելի քան 400 բնակչի, այս գրությունն եմ փոխանցում ձեզ, որով մենք միաձայն դեմ ենք եւ անթույլատրելի ենք համարում նման զուլարանի կառուցումը մեր ոչ արտադրական եւ բնակելի բան։ Շնորհակալություն։ Տեղյակ եք զուլարանը իրականումում է պատկանում։ Ոչ, ոչ, տեղյակ չեմ։ Ես չեմ հետաքրքրվել, այստեղ ավելի կարևոր է ոչ թե անձ, այլ գործնեությունը։ Մենք դեմ ենք ավելի շատ գործնեությանը, ոչ թե անձին։ Այդքանով արդեն իսկ դեմ ենք գործնեությանը, մեր ռեսուրսները ուղղել ենք, որպեսզի կայանա այս քննարկումը ու բնակիչները կարողանան ազատ կամ արտահայտվեն ու իրենց դիրքորոշումը հայտնել։ Նախարարություններին եւս ձեր դիրքորոշումը ներկայացնելու եք։ Այո։